ուստեղ շատ, հա, ընդնող քարեր չունի, որտեղ կան տեղեր, որ մենք հանել բան ծվում է դժվար չի, բայց որ ընդնող քարեր են ու ամուր չի, այդ անհնար է բարձրանալ, իսկ սա իդեալական ալպինիզմ է, իդեալական, լավ ճեղքեր կան, Ամեն մեկը մի հատ։ Ինչ, ամեն մեկը մի հատ։ Բայց դուք եք մեր մասը։ Արդյոք